Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Մենք սիրելի բարեկամներ, սիրելի հեռուստացույցներ, մեր հաջորդ հյուրերը 300 տարեկան։ Այո, 300 տարեկան, դե բոլորը միասին են, որովհետև նրանք ամենաթաղանդավոր, ամենաբարի, ամենաուժեղ, ամենաազգասեր մարաթոնցի պապիկներն են։ Մինչև նրանց հետ կհանդիպենք այստեղ, մեզ մոտ, մեր մոլորակում, եկեք անդրադառնանք էկրանին։ Մի րոպե, սկսեցինք։ Donica donica doneyare, alle donne doneyare. Donica donica doneyare, alle donne doneyare. Mertum zertum modic modic, alle donne doneyare. Մարաթոնը հիմն է 83 թվականին Մկրտիչ Սարգսյանը եւ իր նախաձեռնությամբ հրավիրվեց Արտուշ Հակարապետյանը, որը մինչեւ հիմա էլ Փառք Աստծո շարունակում է իր արգասաբեր գործունեությունը։ Եկավ արդեն 35 տարի համույթում եմ ստեղծման օրվանից մինչեւ այսօր։ Տարիների ընթացքում մարաթոնը մեծ հաջողություններ ունեցավ, հետո դժվար տարիներ եկան։ Մարաթոն համույթը առաջի հայնասիրական երկեր երկողն եղել։ Շատ կորած, լոված, արգելված, այն վաղ կոմունիստները արգելում էին, որ երկեինք, հայնասիրական երկեր, ովքեր որ երկում էին, դաժե լինում էր ժամանակներ, որ բռնում էին, թադում էին, արգելում էին։ Տասնհինգ թվականներին ես մեր տղաներով որոշեցինք, որ անպայման ստեղծենք մեր մարաթոնցիներ փոքրիկ ազգագրական համույթը, որը շարունակի մարաթոնի, այսպես ասած, ճանապարհը։ Հիմա ես մի 3 տարիա մենք ծերացած բիձեկով մի 6 հոգի ենք, առանձնացել ենք մարաթոն համույթից, այնտեղ բոլոր երիտասարդներ են։ Եվ մինչև այսօր բնականաբար մենք այդ գործունեությունը ծավալում ենք մեծ հաճույքով, մեծ սիրով։ Մեր ազգային հայրենասիրական երկնենք փոխանցում մեր ազգին, մեր ժողովրդին։ Արդեն պաստորեն 35 տարի որոշ ընդմիջումներով այս շարժման մեջ ենք և հասկանում ենք դեռ, որ խնդիրները չեն սպառվել, անելիք կա և հուսամ ընկերներով կշարունակենք մարաթոնցիներով, կշարունակենք մեր առաքելությունը։ Մեզ փոքրիկների տաղավարում համերժ երիտասարդները։ Այնքան ուրախ եմ մեր հանդիպմանը, լսեք։ Ուզում եմ հասկանամ, Հավերժ երիտասարդ մնալու գաղտնիքը որն է։ Երևի մեր սերը դեպի հայրենիք, երկը, ազգային, չեն պատկերացնում առանց ազգային երկի մեր պարի, մենք երևի գոյություն չունենանք։ Պատկերացրեք մեզ 30 տարի առաջ։
Դե մենք հիշում ենք ինչպեսին ենք 30 տարի առաջ եւ ես էլ եմ հիշում։ Ահա, դուք էլ հիշեք, մենք էլ ձեզ ենք հիշում։ Ամեն հանդիպման ժամանակ այն տարիներն են հարություն առնում մեզ համար, այնպես որ որոշակի առումով այս երկպարը մեզ իսկապես պահում է երիտասարդ։ Հանդիպումները միշտ անցել են շատ փորձերից սկսած, հաճելի դրամատուրգություն բարձրացնող դրական էմոցիաներով, որով մենք լիցքավորվել ենք։ Այդ ամենակարևորն է։ Իսկ այն ինչ որ սննդակար գաղտնիքը նրանում է, որ ոչ մի կարգ չկա։ Ինչ ածնում ենք ու դում։ Բայց հետնել, հետնել երկում ենք։ Դա եղելա, որ երկելով ենք գերե։ Է, իսկ ուտելու, երկելու արանքը բան չկա, բան խմել է։ Հա, դի դի պատնում առանց դրան ուտի։ Այ, հենց դա է, երիտասարդության մի փոքր մասնիկն է հենց այդ խմելն է։ Ինքս երեխաների հետ աշխատելով հանդերձ ամեն կերպ փորձում եմ երեխեքին տալ ոգին։ Ես գտել եմ, որ նաև հայոց ոգու պահպանումն է երիտասարդացնում մարդը, որ պարտք ունես տալու, փոխանցելու պարտականություն ունես քո վրա դրված։ Մասնագիտությունն էլ շատ կարևոր նշանակություն ունի առողջ ապրելակերպի կնավական հետ կապված։ Օրինակ ճարտարապետ եմ, ասենք օրվա ընթացքում անընդհատ նստած վիճակում եմ, բայց հետո երբ որ արդեն մեր բարապունքներն ենք գնում, երկու բառը լրիվ արդեն փոխում է։ Առավոտյան հաճարարուց կան չէ վարժություններ, որոնք պետք է անել։ Երբեմն մեր հավաքներին ունենք մի այդպիսի կարգ, կոչվում է արաղային դրություն։ Այ, մեր մարզանքներից մեկը։ Ո՞նց է դա կատարվում։ Բարդ է դա։ Ես ունեմ պարուսուցեմ, 250 աշակերտ ունեմ, որ առավոտ կամիլիկում անհամբերսպակում եմ, թե երբ պետք է գնամ պարամունքի։ Երեխեքին տեսնեմ, այդ շեպիտը, դուրակությունը, ոչինչ չի գալիս աչքից, ոչ արագ, ոչ քմի, ոչ հաց, ոչ մի բան։ Մենակ երեխեքս մոտս լինեմ պարեմ։ Գալիս ամեն ծույն, որ առավոտյան աչքից բացում ես, ասում ես, տոդե լավ է, այսօր քնած մնամ, ինչ երկ, ինչ պար, ինչքան երկեցինք, պարեցինք հերիքա։ Մարդը երբ դրամատուրգությունը շատ բարձր է, ուրախ ասենք հաջող այդ օրը, անգախ իրանից սկսում է երգել, բայց երգը նաև հակառակ գործողություն անում, ասենք մարդու տրամադրությունը անցած է, ավչի, բայց հենց փորձի սկսի, մի քիչ սկզբից դժվար կլինի, բայց հենց սկսի երգել, լրիվ կփոխի իրաներ աշխարհը, մարդուն կփոխի տրամադրությունը, կփոխի երգը, հրաշք է։ Այ հիմա մարած իհարկե նաև բարը բացածոս չկա։ Դամար հիմա եթե մեր հերոստատիտոնի մեջ մարդ կա, չէ՞, հիմա նստած է մի քիչ sense, նայում ասում է, «Է, երեք էս մարդկանց, այ որ ինքն էլ հիմա sense մի տեսակ մի հատ արթնանա, մի հատ ասի, այ մարդ, հլը դեր կյանքը նոր է սկսվում, ի՞նչ ա եղել, որ մի հատ գեղեցիկ երգ իրանց համար կատարեն»։ Ինձ էլ սովորացրեք, հա, միանամ։ Սիրով Վրան ջան, միչև էդ եթե թույլ տաս, ես կուզենամ մեր բոլորս 5-ի 6-րդ այսօր բացակայը բոլորի անունից շնորհավորենք բոլոր մարաթոքցիներին, որովհետև մարաթոքցիները այս քանիսը չեն, շատ-շատ։ Բոլոր մարաթոքցիներին ամենաճերմ ողջունները, շնորհավորանքները եւ ամենա լավ առողջությունը մաղթենք եւ այդ ուժն ու կորովը, որ շարունակեն ես նվիրական գործ։ Ու փոխանցենք այս բարձր ծապարություններով։ Հարուհին հազարինք երթուգի մեջմասի, աչ ձերքով զրգերիմ է ձախական ժորդերիմ։ Հարուհինք հազարինք երթուգի մեջմասի, հարուհինք հազարինք երթուգի մեջմասի, դարձալ փայլեց սասնոգը խի ազատության դրոշակ, դարձալ փայլեց սասնոգը խի ազատության դրոշակ, գեցե հայրենիք գոչելով հարցածուցին քաղաղակ, գեցե հայրենիք գոչելով հարցածուցին քաղաղակ, հարյուրինք հզարին երթուգի մեջմասի, հարյուրինք հզարին երթուգի մեջմասի, աջ ձեռքով զրգերիմ ծախական ճպորտերիմ, հարյուրինք հզարին երթուգի մեջմասի, հարյուրինք հզարին երթուգի մեջմասի։
16 մի բանին մոտ։ Ոչ ներշնչում։ Մնա դեխերը, այսքան դեխերը կա։ Դեխերը հա կա, մի քիչ քիչ է ավելացնում։ Մյուս հավի բան արդեն է, կարելի է։ Լա ջահելան։ Այդ քանով դենդուրա բեղերից խոսեցին։ Ես նայում եմ տարբեր չափսեր էլ էլի բեղերը։ Բնականի քիչ երկար, կամի քիչ կար։ Ձայնի տոնայնությունը դրա հետ կապված, հա, բեղերի հետ կապում։ Տոնայնությունը չգիտեմ, բայց ճաշ ուտելուց խնդիրներ առաջանում։ Նգրո Սարգսյանի ժամանակին այդ հարցով ես դիմել էի։ Ասում էի, Նգրո ջան, ո՞նց է սանը, որ հաց ուտելուց այդ հասկա բեղերը չեն խանգարում։ Սովոր են, բարձրանում են։ Մեկ էլ որ ասում էր, հարցնում էին, կատակով էլ ասում էր, տղամարդն առած բեղի, ոնց որ կնիկը բեխով։ Իսկ խմբի մեջ կանայք են կան։ Հրաշալի աղջիկներ ենք ունեցել։ Ուղղակի տարիներ ընթացքում տարբեր պատճառներով ասենք Հայաստանից բացակայել են։ Ոնակ չեն չէ, էլի հա դե մեր խմբում էլ ասենք կա այն կանայք, բան չէ, մեր աղջիկները։ Այ այդ ամենագեղեցիկ նաթայ դրան ծափարությունը, որտեղ ամենաճիշտ մոտեցումն է մեր աղջիկի դրան լրացում ես անեմ։ Մենք ուրեմն առաջի մեծ միջոցառումը Արցախում որ եղավ 89 թվականին գնացինք, մասնակցեցինք, որից հետո Շուշիի գրավումից հետո խումբը նույնպես մասնակից եղավ, ու մենք պետք է գնայինք դիրքեր Զագլիկ կլնյասը ռազմաճակատ։ Այո, ռազմաճակատ։ Ու մենք առավոտյան մենք տղան որոշել ենք, որ միայն մենք ենք գնալու։ Առավոտյան շուտ արթնացել ենք, որ պիտի նստենք ավտոբուս ու գնանք, նստում ենք ավտոբուս, տեսնում ենք աղջիկները ներսում են արդեն։ Մենք չենք շուտ եկել նստել են, թե դուք որտեղ ընդեղ մենք։ Բնականաբար հագուստը հենց գեղեցիկ եք նայում, ու ես հագուստը հատուկ ձեր համար հենց լինի։ Կարող է չես հագուստով էլ հնչի մի հատ գեղեցիկ ժողովրդական երգ։ Լասարը յար տեսա, նախ շուն գուլբո յար նանուր, յարոյի թված լավաշի մեջ մեղրու կարար տերանուր, յարոյի թված լավաշի մեջ մեղրու կարար տերանուր, բագնանուրս, ոխ, կոպստիկ բելի, բագնանուրս, կոպստիկ բելի, վարդնել ես ին վարդանուրս, ոյ վարդանուրս, սարեն բարակ ջուր գուգա, ահախ բյուրի բաղ ջուր նանուրս, ես կսիրեցի կուշնուսիտ, աղբյուրի մոտ վարդանուշ, ես կսիրեցի կուշնուսիտ, աղբյուրի մոտ վարդանուշ, ոյ վարդանուշ, ոյ վարդանուշ, Kolbastik berni bagnanur, Kolbastik berni bagnanur, Kolbastik berni vart mehresin vartanur, oy vartanur, oy vartanur, naftuna ampke go թոն չի գա, գիշերը լավ տուն չի գա, ես անտեր բարձի վերայել, առազ յարի կուն չի գա, ես անտեր բարձի վերայել, առազ յարի կուն չի գա, ոյ վարդանուշ, ոյ վարդանուշ, կոպստիկ
Վագնանուշ, կովստիկ բերնի, վարդ մեղեցին, Վարդանուշ, ոյ Վարդանուշ, ոյ Վարդանուշ. Բրավո, դուք էլ ասում եք ծերանալ, ես հոգով մարդիկ բակը ծերանամ, այդ համայլ Հավերջ երիտասարդներն են իմ և ձեր հյուրասիրելի բարեկամներ, գիտեք ոս քանի որ մեծ բեմ արդեն ասում Հրանտ, մի քիչ արագացա, ես տղեկին եմ սպասում, բեմը ձեզ, մենք էլ այնտեղ նստենք ու ձեզ լսենք. Զարկ, թշնամին սոսկա, ոգեշ ուժ բազուկ իր պարտություն չեկա, անպուշ չեկա, ձեր դիրքն է հաստար, չարի դեմ միշնույն մարդիկն է ամպար, անպուշ չեկա, ձեր դիրքն է հաստար, չարի դեմ միշնույն մարդիկն է ամպար, Նախնյած վրեժով հանդուգնավոնկա, ծևիտ ոգու կամքով ժայրացած, անանց պարիս պես թշնամու առաջ։ Ծևիտ ոգու կամքով ժայրացած, անանց պարիս պես թշնամու առաջ։ Նարդանակը ծուրպ է, հացկեր անշեր, ոնց է դու մարջում ես, Հարոսնե հապարցր տերին, հարքով միացար նախնյած խաջերին, Հայքար գրիտ խաչ պատերազմին, կոտարելքն են կանի դերկա թշնամին։ Հայքար գրիտ խաչ պատերազմին, կոտարելքն են կանի դերկա թշնամին։ Նախակը ծուրպ է, ասկեր աշե, Մանչումես, հավումտես որել, Նարդակը ծուրպ է, հասկեր անշե, Մոնտելու մանչումես, հավումտես որել, Սարկ մոնտեզար, թշնամի սոսկա, ոգեշ ուշ բազուկիտ, պարդություն չեկա, Սարկ մոնտեզար, թշնամի սոսկա, ոգեշ ուշ բազուկիտ, պարդություն չեկա, Մոնտեզար, թշնամի սոսկա, ոգեշ ուժ բազուկի, պարտություն չեկա։ Սար Մոնտեզար, թշնամի սոսկա, ոգեշ ուժ բազուկի, պարտություն չեկա։ Բրավո, բրավո։ Այ ամենա մեծ բաղադրատոմսը երիտասարդ մնալու։ Ուրամայլ հիմա մեզ նայող տատիկներն ու պապիկները այն մի պահ գորիշ են իրանք բացի տատիկ ու պապիկ լինելուց։ Գեղեցիկ աղջիկներ ու ուժեղ տղեկ են, այդ ժամանակ հավերժ երիտասարդ լինել, մի անգամ էլ ծափ։ Եմ,
Կապարտուները շարունակվում են։ Շնորհակալություն։ Մեր մոլորակիրա, դուք միշտ ամենասպասված հյուրերից մեկն եք, մի անգամ երելի բարձր ծափարություն եք, արտիստի համար բնականաբար ամենակարևոր այդ ծափարություններն են, և ծաղկե բնջերը, հանդիսատես ինձ էր ուզում բերել, բայց ես խնդրեցի ասի թույլ տվեք, ես ինքս թե չէ իմա բեմի վրա իրար անցում էր ելնելու, շատ շնորհակալություն։ Լավ է, չէ, ու մեր հյուրերը դեր լինելու են շատ, մենք էլ դեր ծանոթանալու ենք Հավերժ երիտասարդների հետ, այնպես որ հլեին չեն են լինելու, էհե։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում, ArmTV's Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։